Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մինչև գործակարգավորականն անցնելը տեղեկացնեմ, որ ունենք նոր նշանակում Արսեն Մակվեցյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սպորտի և երիտասարդության հարցերի վարչության պետ։ Անցնենք մեր առօրյա աշխատանքի։ Համաձայն հիդրոմետեորոլոգիական կոմիտեի ներկայացված տեղեկատվության, այսօր երեկոյան ժամերին և գիշերը քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Օգոստոսի 9-ից 13-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին և ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վայրկյան արագությամբ։ Առավելագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 12-ի և 13-ից հերեկը +33-ից +35 աստիճան, նվազագույն ջերմաստիճան կգրանցվի օգոստոսի 11-ի գիշերը +18-ից 20 աստիճան։ Այն Պարոն քաղաքապետ, Աշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 468 դեպք, որից 150 արտակարգ իրավիճակների մասով, 288 կենցաղային բնույթի դեպքեր և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 30, այսքանը շնորհակալություն։ Վիոլա ջուր։ Պարոն քաղաքապետ, Աշվետու ժամանակահատվածի ընթացքում գրանցվել է 545 վթար, որից 160-ը ջրագծի, իսկ մյուսները կորուղագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 171 մետր քառակուսի ասֆալտ-բետոնե ծածկույթ, որից 168-ը արդեն իսկ վերականգնված է, իսկ մյուսները կվերականգնվեն այս շաբաթվա ընթացքում։ Իրականացվել է թվով 11 վթարային ջրանջատում, ինչպես նաև Ռուբինյաս, Դավիթ Անախ փողոցներում իրականացվել է թվով 7 դիտահորերի և 82 անձրևատար ցանցերի մաքրման աշխատանքներ։ Շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Կարոյան, ինձ մեյլով ուղարկեք անձրևատարերի բանը, ցանկը, ըստ վարչականների, նաև վարչական շրջաններին ուղարկեք դա։ Լավ, պարոն Կարոյան։ Մեյլով, իսկ Սարյանի վրայի այդ երեկոյան, որ ասեց, այդ փողոցի վրա էլի ավազը լցրել են, ով էր որ օպերատորի կողմից էր։ Մեր քաղաքային ծրագիրն է, պարոն քաղաքապետ, խնդիրը արդեն շտկված կարգավորված է։ Չէ, պարոն Կարոյան, ամեն անգամ այդ դրա մասին պետք է ասենք, վերևը փագած էր, ներքևը փագած չէր։ Հայաստանի էլեկտրացանցեր։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում ունեցել եք 51 անջատում, որից 42-ը վթարային, 9-ը պլանային։ Նորմալն է, որևէ արտակարգ բան չկա։ Երևան ջան։ Պարոն քաղաքապետ, Երևան շաբաթվա ընթացքում բոլոր ուղղություններով ընթանում է նորմալ ոռոգման ջրամատակարարում, խոչընդոտներ չկա։ Կանաչապատում խնդիր ունենք ոռոգման հետ։ Ոչ, պարոն քաղաքապետ, հնարավորինս նորմալ է ամեն ինչ ջրամատակարարում։ Շատ բարի։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու ժամանակահատվածում իրականացված խմելու ջրի լաբորատոր հետազոտությունների արդյունքում շեղումներ չեն գրանցվել, սննդային թունավորման դեպքեր չունենք, ունենք արձանագրված հետևյալ վարակիչ հիվանդությունների դեպքեր, աղիքային վարակ 149 դեպք, օդակաթիլային վարակ 140, մանկական վնասվածքներ 95, մակաբուծային հիվանդություններ 6, քիմիական թունավորումներ 19, կծվածության 42 դեպք։ Արձանագրվել է կորոնավիրուսային հիվանդության թվով 1077 դեպք, այսքանը շնորհակալություն։ Որքան դեպք արձանագրվել։ 1077 նախորդ 815-ի համեմատ։ Շատ բարի։ Երևան ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու շաբաթվա ընթացքում մեր ընկերության կողմից թվով 1089 շարժակալ գտնվել է շահագործման մեջ, որից հագեր 523 գազը և ժամկնոնգ մակմիշի 972 միավոր տեխնիկա։ Միաժամանակ ունեցել ենք 12 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Նշեմ նաև, որ ձեր հանձնարարականի շրջանակներում ավարտվել է Մինսկի փողոցի վրա գտնվող կացայատան տարածքում հարդարման աշխատանքները, որի համար շնորհակալ եմ թե վարչական շրջանի ղեկավարին և թե պարոն Կարոյանին։ Միաժամանակ խնդրում եմ ձեր հանձնարարականը, պարոն քաղաքապետ, այնտեղ լուսավորության
խնդիրները լուծելու եւ դրա հետ մեկտեղ նաեւ էլեկտրոտրանսպորտ ՓԲ-ի տարածքում գտնվող տաղավարներից մեկը մեզ տալու տեղում պահակային ծառայության աշխատանքները կազմակերպելու համար։ Այդ տաղավարները նկատի ունեք այն նոր տարվա համար դրանք է։ Կամ եթե այլ տարբերակ ունենք, ես կարծում եմ Երևան տրանսում ինչ-որ բան կգտնվի, պարոն Քալաշյան, մի հատ նայեք ինչ կա ձեր մոտ պահակային ծառայությունը ընդեղ ապահովելու համար, երկախլույս հանձնարարական, մի հատ նայեք լուսավորության հետ ընդեղ ինչ պետք, եթե ինչ-որ հավելյալ բաներ, ռեսուրսներ պետք ձեզ հետ ապահովելու համար, ասեք կտրամադրենք։ Հեղապան քաղաքապետ։ Շնորհակալ եմ։ Երևանի էլեկտրատրանսպորտ ՓԲ։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում գիծ է բարձրացնվել 214 շարժակազմ, աշխատանքները ընդհանրապես նորմալ են։ Երևան տրանսպորտ ՊԲ։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջին քանակ ավտոբուսներ 384, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 317, տրոլեյբուսներ 31։ Զեկուցում եմ նաև, որ Ուրիսի 29-ից օգոստոսի 4-ը ընկած ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարն ստացվել է 21, քաղաքապետարանի թեժգից հեռախոս համարին 4 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություն, որից ահազանգերի 12-ին տրվել են դոցում, իսկ 9-ը ընթացքի մեջ է, որոնց համար պատասխանվել է ահազանգողներին։ Այսքան, շնորհակալություն։ Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ Մետրոպոլիտեն իրականացրել է 392.400 ուղևորի փոխադրում, գիծ է դուրս բերվել 2650 շարժակազմ։ Ընթանում են, շարունակվում են փայտակոճերի և ռելսերի փոխարինման աշխատանքները։ Դուք փայտակոճերը ի՞նչ բանն եք, ի՞նչ մնացորդ ունեք ձեր մոտ, ժամանակին մրցույթ էինք հայտարարել, որպեսզի փայտակոճեր ձեռք բերենք։ Մրցույթը կայացել էր։ Փայտակոճերը ռես արկապահեսային մնացորդը կբավարարի մինչև մյուս տարվա հունվար-փետրվար ամիսը, եւ ունենք հիմա եւս մեկ մրցույթ, որը արդյունքը կա, եւ նոր գնում պետք է անենք մինչև տարվա վերջ։ Մյուս տարվա համար արդեն եղածը կբավարարի մինչև հունվար-փետրվար։ Այո։ Ինստայականքով մնացորդով ներկայացրեք, մենք տեսնում ենք ինչա մնացը, մեկ է նախորդ ամիսների ընթացքում ամեն ամիս քանի հատեք փոխել, ու մնացորդը որքան։ Շատ լավ։ Շատ բարի։ Մեկ էլ այդ մրցույթը, որ կայացել էր, այնտեղ առանց ֆինանսական միջոցների, այնտեղ ժամկետ ունի, որի շրջանակներում պետք է ֆինանսական միջոցներ հատկացնեք, որ ձեռք բերեք, ճիշտ է։ Այո։ Մի հատ այդ ամբողջ տեղեկատվությունը ինձ մեյլ արեք նաև, էլի։ Համար ինչ-որ տեղեկատվությունը տարբեր է։ Այդ փայտակոճղերի մրցույթը դրել էինք այն տրամաբանությամբ, որ այս տարի չէր բավարարելու, բայց հիմա դուք ասում եք մինչև 23 թվականի հունվար-փետրվարը բավարարելու է, էլի։ Շտաբուժօգնություն։ Պարոն քաղաքապետ, շտաբօգնության կանչերի թիվը 5598-ն է, հիվանդանոց է տեղափոխվել 1242 հիվանդ, մանկական կանչերի թիվը 577, հիվանդանոց է տեղափոխվել 218 երեխա, այսքանը։ Երկախլույս ՓԲ։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 265 ահազանգ։ Վթարների մեծ մասը վերականգնված են, աշխատանքները շարունակվում են։ Նախորդ շաբաթ ավարտվել է Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում Եռաբլուր զինվորական պանթեոնի կամարից դեպի աստիճան հարթակ ճանապարհ հատվածի 1.3 կիլոմետր արտաքին լուսավորության ցանցի կառուցման աշխատանքները։ Հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների բակային տարածքներում իրականացվել են արտաքին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքներ։ Աշխատանքները շարունակվում են, այսքանը։ Շատ բարի, ես ըստ Թբիլիսյանի վրա խնդիր կար, այսօր առավոտյան եմ ուղարկել։ Արդեն գնացել են կարգավորելու, պարոն Սարգսյան։ Ու երկու օր այտենց էլի ուզում եմ հասկանամ, ոնց է լինում, որ երկու օր չենք տենում, այնց քաղաքացիներն են ուղարկում, չունենք հերթապահ։ Պարոն քաղաքապետ, երկու մեքենա է հերթապահություն անում, ես երեկոյան ժամերին քամիներին կծերը կտրվում են, երկու մեքենայով մի կերպ հասցնում ենք, այս քամիները շատ են խանգարում, շարերի ճյուղերի պատճառով քամիները կտրում են։ Շատ բարի, պարոն Կատվելյան, Եռաբլուրում մի հատված է կար, որ լուսավորությունը պետք է շարունակենք, չէ՞, դրա մասով ինչ ենք արել։
Spasum în heți gruțiană, te înre că e ca lui gruțiană, te nici gumara cazme lui Hatvațum, o răzderea pe la Navoreng. Pa îngricăre în ieri câtea chete ca tuți. Pa ca capet ar când scăselem în Naha cățume, carțume mi ieri goris patra scălnie, că pohanț în bies. Și at bari, et te vecuri, am vorbit ce cam vercea să închisă ce mâna în teatru.